Պանքերյան, Արցախում պատերազմը չի ավարտվել, տեսնում ենք տարբեր կողմերից, տարբեր պետությունների կողմերից, տարբեր արձագանքներ են գալիս, օրերս Ռուսաստանի և Թուրքիայի նախագահներն էին հեռախոսազրույց ունեցել, հետևելով տարբեր կողմերից եկող հայտարարություններին, ինչ դիտարկումներ եք ձեզ համար արձանագրել, սա Հայաստան, Արցախ, Ադրբեջան հակամարտություն է, թե ամեն բան արդեն դուրս է գալիս տարածաշրջան, գուցե ավելի? Առաջում հստակ ասել, որ մեր հարևան պետությունները, համաշխարհային ուժային կենտրոնները, մեծ տերությունները այդպես շահագրգռված են մտնել հակամարտության մեջ և ինչ-որ կտրուկ լուծում տալ, այդ երևույթը ես չեմ նկատում։ Թերևս հստակորեն Ադրբեջանին աջակցելու բացահայտ հայտարարություն արել միայն Թուրքիան, որտեղ որի հարցում ենք կասկածի, ուրեմն որից հետեղ չունենք, պարզ է, որ Ադրբեջանի ռազմական ագրեսիայի սանձազերծման այդ ռիսկը ոչ թե իր որոշումն էր, այլ այդ որոշման թիկունքում կանգնած էր Թուրքիան։ Եվ բացահայտել, ասեց Թուրքիայի նախագահը, այդ նույն բանը ասեց նաև արտաքին գործերի նախարարը, այստեղ ամեն ինչ պարզ է։ Մեր ռազմավարական դաշնակից Ռուսաստանը կարծես մանևրում է։ Իհարկե, նա խիստ շահագրված է կանգնեցնելու պատերազմը, որտեղ դա է բխում Ռուսաստանի տարածաշրջանային շահը, ինչու որովհետև ռուսական վերին քաղաքական էլիտաները շատ լավ պատկերացնում են, որ արևմուտքի կողմից Ռուսաստանի ազդեցության ոլորտների կրճատումը ունի մի տեխնոլոգիա, և այդ տեխնոլոգիան ինչ է, Ռուսաստանը շրջապատել բոլոր կողմերից վարվող պատերազմի օջախներով, հակամարտություններով, տարբեր տեսակի աղետներով, որպեսզի Ռուսաստանի ուժերը մաշեն և թույլ չտան նրան ակտիվ դերակատարում ունենալ և հետխորհրդային տարածքում և մերձավոր արևելքում։ Եվ հենց ուկրաինական իրադարձությունները, հիմա արդեն այդ կրակը գնաց դեպի Բելարուսիա, ինչպես նաև Վրաստանի ներքաշելը դեպի արևմտյան Բևեր, այս ամենը ցույց է տալիս, որ իսկապես Ռուսաստանին ձեռնտու չէ իր սահմանների մոտ, իր ազդեցության գոտիներում նման պատերազմը։ Բայց Ռուսաստանն էլ իհարկե շահկապված է բազմաթիվ հանգամանքներով, որոնք կապում են նրա ձեռքերը և հնարավորություն չեն տալիս ավելի սլացիկ հստակ գործել։ Սա չի բխում այն բանից, որ նրանք չեն ուզում օգնել Հայաստանին, սա բխում է այն բանից, որ նրանք, այսպես ասած, երկմտում են արդյոք բացահայտ աջակցությունը Հայաստանին չի կարող բերել անցանկալի հետևանքների։ Սա կապված է այն բանի հետ, որ վերջի 2-3 տարում ռուսական կառավարությունը թույլ տվեց մի շատ աններելի սխալ, դա Թուրքիայի հետ համագործակցություններ և ինտեգրացումը տարբեր ռազմական և էներգետիկ տնտեսական ծրագրերում, որի արդյունքում Թուրքիան ահագին առաջ գնաց, կարողացավ իր վրա ճշում գործադրող Միացյալ Նահանգների և Եվրոմիության քթին խփել, միաժամանակ Ռուսաստանին վերցնել որպես պատանդ։ Ես այդ պատանդ բառը իհարկե չակերտների մեջ եմ վերցնում փոխաբերական իմաստով, բայց իսկապես այն հսկայական գումարները, որ դրված են էներգետիկ և այլ համատեղ ծրագրերում, ի վերջո Թուրքիային S-400-ի վաճառքը, համագործակցությունը սիրական ճգնաժամ, սրանք բաներ են, որ հնարավորություն չեն տալիս Ռուսաստանին, այսպես ասած, բացահայտ մտնել հակամարտության մեջ, բացահայտ պաշտպանել Հայաստանին և ուրեմն զսպել Ադրբեջանին։ Այստեղ կա նաև մեկ այլ հանգամանք, ուրեմն Ադրբեջանի և Թուրքիայի աշխարհակաղակական նշանակությունը Ռուսաստանի արտաքին քաղաքականության հարավային ուղղությամբ
ուրեմն շատ կարևոր է։ Սա նույնպես ինչ-որ մի կերպ զսպիչ գործում է։ Դրա համար ռուսները գործում են այսօր այնքանով որքանով այդ ուրեմն ձևաչափով, եւ երբ որ մենք նայում ենք ընդհանրապես այս հարցին, պետք է մի այսպեսի հանգամանքել նկատի ունենանք, որ իշխանական ոլորտներում Ռուսաստանի վերին իշխանական ոլորտներում կան տարբեր խմբեր, տարբեր կարծիք ունեցող մարդիկ, ասենք օրինակ տեսեք, ես նայում եի երեք ռուսական տարբեր լրատվամիջոցներում վերլուծաբանների, քաղաքական գործիչների եւ խորհրդարանական ուրեմն ղեկավարների հայտարարություններ, ասենք Նարիշկինը իրենց արտաքին գործերի չէ, մշտական հանձնաժողովի նախագահն է պետդումայի, խոսքից հասկացվում է, որ 100%-անի ադրբեջանամետ գործիչ է, ասենք այլ վերլուծաբաներ, ասենք Կիսելյովը եւ մյուսները, սրանք խիստ ընդգծված հայամետ դիրքորոշում ունեն։ Լավրովը կարծես խուսանավում է Պուտինը, նույնպես խուսանավում է, այստեղ բավականին բարդ իրավիճակ է, երբ որ մենք ասում ենք Ռուսաստանը մեր ռազմավարական դաշնակիցն է, մեր բարեկամն է, այստեղ որևիցե կասկած ես չունեմ, իսկապես միակ երկիրը, որի վրա մենք այսօր հույս կարող ենք դնել, Ռուսաստանն է, բայց պետք է նաև իրականությանը ուրեմն ոչ թե գունավոր ակնոցներով, այլ պարզ, իսկ այդ պարզ իրականությունը մեզ ցույց է տալիս, որ Կրեմլում էլ կան խմբավորումներ, որոնք որ Ադրբեջանը ավելի են կարևորում, ռուս-թուրքական համագործակցությունը ավելի են կարևորում, քան ասենք թե Հայաստանի շահերի պաշտպանությունը։ Բայց վերջնական բանով իհարկե ռուսական ռազմավարական միտքը պետք է հասկանա, եթե այնքանով որքանով գնաց, բավականի երկար ժամանակ չէ, հստակորեն քայլեր չձեռնարկեց, իսկ դա կարող է անել Ռուսաստանը, ինչի, որովհետև նա ունի այն ռազմական պոտենցիալը, որի հարվածից ուրեմն վախենալով Ադրբեջան և Թուրքիան կարող են դադարեցնել ագրեսիան։ Եթե ուրեմն Ռուսաստանը պետք է դա ուշ ցուցադրի, ատամ ցուցադրի և չարեց հարավային Կովկասում ինքը զրկվում է իր վերջին պլացդարմից Հայաստանից։ Կգնա, բայց արդյոք Ռուսաստանը այդ գործունք քայլերին, և մեր դիվանագիտությունը կամ մեր քայլերի հաջորդականությունը, հա, այս մասով, որպեսզի այդ պլացդարմը հանկարծ, ասես ասած, չվտանգվի, որը պետք է լինի։ Ես չեմ կարծում, որ Ռուսաստանը կգնա կտրուկ գործողությունների, արդեն նախանշած պատճառներով։ Մեկ, երկրորդը, Ռուսաստանը երբեք չի թողնի Հայաստանը, որովհետև դա նրա միակ հենակետն է հարավային Կովկասում, և այն պլացդարմը, որ նրան հնարավորություն է տալիս պահել իր ռազմաբազան, որպես գործիք Մերձավոր Արևելյան իրադարձություններում առավել ակտիվ ներգրավելու համար, բացի այդ, այսօր հայ-թուրքական սահմանը, այն սահմանը, որը որ Ռուսաստանին պետք է հետխորհրդային տարածք Թուրքիայի ազդեցությունը կանխելու համար, պատճառները, որ Ռուսաստանը չի թողնելու Հայաստանը այլ գոտի կամ այլ ազդեցություն։ Սա մեկ, ուզենք թե չուզենք, ռուսները անելու են ամեն ինչ այստեղ պահելու, որովհետև Վրաստանը պոկվել է անդառնալիորեն, ուրեմն բանը, այդ Ադրբեջանը այսօր խուսանավում է և ունի թուրքական կողմնորոշում, բնականաբար այստեղ նորից ուրեմն Հայաստանին պահելը Ռուսաստանի համար շատ կարևոր նշանակություն ունի։ Բայց Ռուսաստանը մանևրելու է, աշխատելու է գտնել այն միջանկյալ լուծումը, որը նրանք հնարավորություն կտա պահել ազդեցության լծակները նաև Ադրբեջանի վրա։ Թերևս հենց այդ հարցի, ձեր հարցի պատասխանը տվեց արտաքին գործերի նախարար Լավրովը, որ առաջ քաշեց իր այսպես կոչված Լավրովի պլանը, որ առաջի անգամ գրեթե մաքուր ձևով կախնազերծվեց, մենք բոլորս գիտենք վերլուծաբանը, որ ինչ-որ մի բան Լավրովը առաջարկել, իհարկե դա նորություն չի, դա հենց այն փաթեթ փուլային լուծումն է, որ արդեն մի վերջի 20 տարում այս սեղանից այն սեղան է տրվում, բայց ամբողջապես ուրեմն մանրամասն դետալներով կախնազերծված չէ, իսկ հիմնական սկզբունքներով Լավրովը ասեց հետաձգել Ղարաբաղի կարգավիճակի հարցը խաղաղություն հաստատելու համար և ուրեմն զիջել 5 շրջանները։ Ինչ մոտեցում է, դա տեսակետ կա, որ դա պարտվողի հոգեբանության մոտեցում է։ Գիտեք ինչ, եթե ասենք ենթադրենք, որ այդ Ղարաբաղի կարգավիճակի քննարկման հետաձգումը բավականի երկար
ժամանակը հատվածով է հետաձգում, ենթադրենք այսպես դիմենք ֆանտազիա եւ ասենք 50 տարի։ Սա ի՞նչ է դուրս գալիս, որ մի 50 տարի շարունակ ուրեմն Ղարաբաղը պահպանելու է Հայաստանի հետ կապը, ինչ որ ձևով կամ այդ երկու շրջաններով կամ մեկ այլ ուրեմն ինչ որ սուվերեն ճանապարհներով եւ այդ երկարատև ժամանակաշրջանում Ղարաբաղում գործելու է տեղական իշխանությունը, որը ենթակա չի լինելու Ադրբեջանին, այսինքն դա լինելու է հայկական իշխանություն տեղական, այսպիսի սա նշանակում է, որ առնարվազն ենթադրենք մի 50 տարի Ադրբեջանը տեղ որից է գործի կամ ազդեցության լծակ չի լինելու եւ դա լինելու է այն խաղաղ, չէ, հողատարածքը, որտեղ հայերը կարող են ապրել։ Բայց ստեղ շատ վտանգավոր է, եթե հանգարց սկսվի այդ պլանի, ասենք, մանրացումը, եւ ադրբեջանական դիվանագիտությունը հաջողվի տեղ մտցնել, ասենք, օրինակ, ամենավտանգավոր թեզը, որ ես գտնում եմ, դա փաստականների, ասենք, վերադարձ, ուրեմն Ղարաբաղ իբր թե նախկին ադրբեջանի փաստականների, հետո երկրորդը, եթե հանգարց ուրեմն այդ կարգավիճակի հետաձգումը ոչ թե ինչ-որ երկարատև ժամկետ լինի, այլ մի քանի տարվա, սա արդեն իմաստ էլ չունի դա քննարկել, որտեվ մի քանի տարի հետո այդքան ուրեմն շրջաններ տալուց հետո Ղարաբաղի եւ փախստականների վերադարձից հետո Ղարաբաղի կարգավիճակը կարող է արդեն լրիվ այլ ոչ հայանպաստ ուրեմն որոշում ստանալ, եւ երրորդը, եթե ադրբեջանցին հաջողվի այդ ավելի, ասենք, այդ ճանապարհային քարտեզով, չէ՞, որ այդ հարցը պիտի լուծվի, նրանց հաջողվի տեղ մտցնել նաև Քելբաջարի եւ Լաչինի հանձնման ուրեմն կետը։ Այսինքն, տեսեք, գաղափարը տված է 5 շրջան հանձնել, կարգավիճակը հետաձգել, երկու շրջանները հիմի չտալ։ Այս 3 բանն է, բայց հետո, երբ որ այդ սկզբունքներից հետո սկսվեն բան անել, այդ մանրամասնել, թե ինչը որտեղ պիտի լինի, այ ամբողջ վտանգը ես դրանում եմ տեսնում։ Ես նորից եմ կրկնում, շատ մեծ վտանգ եմ տեսնում այդ փաստականի վերադարձը սկզբունքի մեջ, գիտեք, որտեղ պատմությունը ցույց է տալիս, որ բոլոր նման էթնոքաղաքական հակամարտությունները լուծվել է, երբ որ տեղի ունեցել ճշնամացող ազգերի էթնոսների տարանջատում։ Երբ որ հասկանալի արդեն, որ այդ ճշնամտությունը 1-2 տարում չի կարող հաղթահարվել, դա պետք են տասնամյակներ կամ լուրջ ինտեգրացիա, ազգերի ուրեմն հոգեբանության փոփոխություն, նոր սերունդներ, դրա համար կոնֆլիկտին վերջնալու համար տարանջատում են արել, բռնի վերաբնակեցում եւ շփումների դադարեցում կամ մինիմալի հասցնելու ուրեմն գործընթաց, եւ դրա փորձը տալիս են ցույց 2-րդ համաշխարհային պատերազմից հետո հաղթող պետությունները 6 միլիոն գերմանացի լեհական եւ չեխական տարածքներից վերաբնակեցին Գերմանիա։ Եվ դա արեցին աշխարհի ամենաժողովրդավար պետությունները, Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան, Միացյալ Նահանգները։ Վերաբնակեցին, որպեսզի կարողանան ապագայում գերմանացի լեհ, գերմանացի չեխ եւ այլն այդ բռնկումները դադարեցնել, որոնք որ հենց երկրորդ համաշխարհային պատերազմի բռնկման լուրջ գործոններից մեկն էին։ Նույնը արվեց նաև վերջերս Բոսնիա-Հերցեգովինայում, որոշ դեպքերում դա բռնի սպանդ էր, էթնիկական զտում էր, որոշ դեպքերում ասենք համաձայնեցված վերաբնակեցում էր։ Այդ մարդիկ այդքան ապուշ չէին, տարանջատեցին, չէ՞, ճշնամացող էթնոսների, որպեսզի կարողանան բան անել։ Հիմա, չգիտեմ, լավ է թե վատ է, ես այդպես չեմ ուզում այդպեսի հայտարարություն անել, որ Հայաստանում եւ Ադրբեջանում տեղի ունեցել, ասենք, զտումների իմաստով, որ Հայաստանում այլևս ադրբեջանցի չի ապրում, Ադրբեջանում այլևս հայ չի ապրում, հումանիստական առումով սա շատ վատ բան է։ Բայց իրականում ստեղ մի դրական բան կա, մենք այլևս ընդհանուր ապրելու տարածքներ չունենք, եւ սա թերևս այն հանգամանքներից մեկն է, որ ապագայում հայ եւ ադրբեջանցու, չէ, բախում, սպանություն, սկսած կենցաղային բանը ընդհարումներից մինչեւ որ ասենք թե քաղաքական բնույթի ընդհարումներ չկան։ Հիմա ոնց որ բերում են, նորից ուրեմն խառնում են, համատեղ բնակեցում են ստեղծում, եւ նորից ոնց որ ասած պայմաններ են առաջացած, որ հետագայում ցանկացած կենցաղային վեճից առաջանա մի ընդհարում, ընդհարումը վերաճույսենք համազգային բանի, այդ բախման եւ նորից կոնֆլիկտը վառվի։
Շատ է խոսվում խաղապահների մասին, հատկապես նորից Լավրովն էր նշում ռուս խաղապահների կամ դիտորդների մասին, Թուրքիան էլ իր հերթին է խոսում իր խաղապահների մասին, այս թեզի մասով որն է ձեր դիտարկումները։ Իհարկե, խաղապահ երևույթը դա դրական բան է։ Մեկ հետպատերազմյան աշխարհում, երբ որ 40 թվականից հետո ստեղծվեց ՄԱԿ-ը, բազմաթիվ հակամարտություններում ՄԱԿ-ի խաղապահները եւ Աֆրիկյան եւ Ասիական երկրներում մասնակցել են, խաղապահներ են եղել եւ Աբխազիայում կոնֆլիկտի ամենաթեժ պահին եւ կարողացել են կանխել։ Խաղապահներ այսօր կան եւ Աֆղանստանում եւ Լիբանանում եւ այլ երկրներում, այսինքն սա միջազգային գործիք է պատերազմը եւ հակամարտությունը կանխելու համար։ Բայց հիմա խաղապահների տեղադրումը ինչպես պետք է կատարվի, որ երկինն է դասընանձնելու, որ միջազգային կառույցի, ասենք թե հովանու ներքո է, կարող են արդյոք Հայաստանը եւ Ադրբեջանը ուրեմն ընդունել այդ խաղապահներին, ասենք խաղապահների տեղադրումն էլ ունի բազմաթիվ հարցեր, ինչպես, որ վայրերում, որ սահմանագծում, որն է լինելու նրանց ֆունկցիաները, եւ սա խնդիրներ են, նաեւ ռազմական ծախսեր են, նաեւ ֆինանսական լուրջ բեռ է այն կառույցների եւ պետությունների վրա, որոնք այդ խաղապահ կորստորությունները պետք է իրականացնեն, այստեղ նաեւ կա աշխարհաքաղաքական ուրեմն բաղադրիչ, որովհետեւ այդ սահմաններով, որտեղ որ պետք է տեղադրվեն խաղապահները, սահմանակից են Իրանին, Իրանը շատ է մտահոգված, չլինի այդտեղ հայտնվեն ամերիկյան, ասենք թե, կամ Իրանին թշնամու պետությունների խաղապահները, եթե ռուս խաղապահների մասին է խոսքը, սա չարիքի փոքրագույն է, որովհետև մենք ամեն դեպքում ունենում ենք այդտեղ մեր ռազմավարական դաշնակցի, ռազմաքաղաքական դաշնակցի, ուրեմն խաղապահ զինված ուժեր։ Ռուսները այդպես ոգևորված չեն, եւ Պեսկովի հայտարարությունը մի երկու օր առաջ, որ մենք խաղապահներ կբերենք, եթե Հայաստանը եւ Ադրբեջանը միաժամանակ խնդրեն։ Սա հեշտ ցույց է տալիս, որ ուրեմն եթե ներողով այնքանով որքանով էլի ռուսական այս քաղաքականությունը շարունակվում է, նորից եմ կրկնում, մենք այլընտրանք չունենք այս տարածաշրջանում, մեր այլընտրանքը Ռուսաստանն է, բայց ցավոք մեր դաշնակիցը շախկապված է, եւ նույնիսկ տեսեք, այդ բազմաթիվ հանգամանքներ չես նշեցի, եւ նույնիսկ խաղապահների միջամտությունը կամ ռուս խաղապահների տեղադրումը էլի խնդիրներ ունի։ Եթե Ադրբեջանը ասի ոչ, իսկ Ադրբեջանը կասի ոչ, որովհետև նրա թիկունքում կանգնած է Թուրքիան, Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է, չէ, այս շղթան տեսեք ուր է գնում։ Եվ այստեղ ռուսները կասեն, թե Թուրքիան ասում է ոչ։ Ինչ-որ միտեղ տեղ ճիշտ բան էլ կա, տրամաբանություն էլ կա, որ Ռուսաստանը չի կարա իր զորքերը բերի, խաղապահ ուժեր տեղադրի, եթե հակամարտող կողմերից որից է մեկը, դեմ է դրան։ Միջազգային փորձը ցույց է տալիս, որ երկկողմանի պետք է լինի խնդրանքը եւ երկկողմանի պետք է լինի դիմումը, որպեսզի այդ խաղապահների տեղադրումը նել ուրեմն չառաջացնի հետագայում ընդհանուր ռուսական կամ հայկական կողմի։